Պարոն Հակոբյան, մինչև ղեկավարի գալը մեկ հարց. ինչ պատկեր կունենանք, եթե դատարանը տարիներով ձգձգի ավագանու հարցի, հայցի քննարկումը և մեկ ավագանի բացակա ունենա մեր քաղաքը դաշտ։ Ավագանու անդամ։ Նայեք, տեխնիկապես հիմա ունենք հետևյալ իրավիճակը. ավագանու անդամի լիազորությունները դադարել են։ Եթե արհեստական ինչ-որ պատճառներով իրավիճակը սառեցվի, ապա մենք կունենանք ըստ էության հակաօրինական, հակասահմանադրական վիճակ, երբ տեղական ինքնակառավարումը այս մասով խաթարված կլինի։ Եթե նկատի ունեք քաղաքական իմաստով ինչ կլինի, իշխանությունների համար այսօր մեկ ավագանու անդամի, կոպիտ ասած, լուծված հարց կլինի, որ ընդդիմությունից պոկված։ Դիմացը իրենց տեսանկյունից ժամանակ կա, կփորձեն տարբեր եղանակներով, ճնշելով, գրավելով, չգիտեմ, ինչ-որ խնդիր լուծելով կլինի, թե վախեցնելով կլինի, մեկին նստացնելով, ազատությունից զրկելով, տարբեր բոլոր իրենց համար ոչ մի գին ու սահմաններ չկա ապօրինությունների իշխանությունը պահելու կամ տիրանալու համար տվյալ դեպքում։ Կամաց-կամաց կշարունակեն իրենց գործընթացը, մնացած տարբերությունը կրճատելու եւ վերացնելու եւ ըստ էության տեղական ինքնակառավարումը զավթելու համար։ Սա է մեր մտավախությունը ամենամեծ, եւ սա թույլ չտալու համար պետք է, այո, հենց յուրաքանչյուր ավագանու անդամի խնդրով մինչեւ վերջ պայքարել, մինչեւ վերջ իրավունքներին տեր կանգնել։ Եվ ամեն ինչ սկսվում է մեկ ավագանու անդամից։ Այո, ստեղ մեկից հետո չի, որ փոխվում է հարաբերակցություն, անգամ եթե, հա, տվյալ ավագանին, օրինակ, այս հակաիրավական ճանապարհով շարունակի մնալ ավագանու անդամ։ Մեր մոտ այդ իմաստով հարաբերակցությունը ուժերի չի փոխվի, բայց գիտեք ինչ, 5-6 հաշվարկն էլ է սկսում մեկից։ Եվ մեր խնդիրն է թույլ չտալ հենց այս փուլում ամեն ինչ կանգնեցնել։